Լոռու մարզի Կուրթան համայնքում օրակարգային հարցը խմելու ջրի խողովակաշարի նորոգումն է։ Գյուղում ջրի խնդիրը շատ լուրջ է, նշեց համայնքի ղեկավարը, որոգ մնցած առհասարակ չկա դեռևս խորհրդային տարիներից։ Ցանցի բացակայությունը իր բացասական անդրադարձն է ունենում գյուղատնտեսության վրա։ Համայնքում կա գյուղտեխնիկայի սակավություն, Կուրթանում կա մեկ հակակարգտային կայան, սակայն այն բավարար չէ։ Գյուղն ունի կիսակառույց մշակույթի տուն։ Շինարարական աշխատանքները դադարեցվել են, ու թե երբ կվերսկսվեն, դեռևս պարզ չէ, նշեց համայնքի ղեկավարը։ Նախադպրոցական ուսումնական հաստատության շենքը անբարեկարգ վիճակում է, մանկապարտեզը տեղափոխվել է դպրոցի շենք։ Գյուղի առաջնային խնդիրը խմելու ջուր, երկրորդ խնդիր կասեի, որ ռոպ մնջուր, երրորդ խնդիր կասեի, որ եկեղեցու վրա ռոպ մնջուր։ Համայնքում ճանապարհները քիչ թե շատ բարվոք վիճակում են, դպրոցի շենքը նորոգվել է 90-ական թվականներին և այսօր դարձյալ նորոգման կարիք ունի, արտագաղթը գյուղից մեծ թվեր է կազմում։ Անի Հարությունյան, Մոլորակ։